Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը՝ բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից և տանը հիվանդ ունեք, համեցեք և ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Babylon Mediterranean Restaurant and Hookah Lounge Bar. Միջերկրածովյան խոհանոց, այն ունի ապորների աղցանների, տաք ուտեստների, խորտիկների և խմիչքների լայն տեսականի։ Բաբիլոն հունական ռեստորանը իր դերները կբացի Փասադինայում, հուլիսի 27-ին, երեկոյան ժամը 8:30-ին։ Ռեստորանի Grand Opening-ի երեկույթին հանդես կգա սիրված երգիչ Տակիս Կոկոտասը իր նվագախմբով։ Արժեքը ընդամենը $35 է։ Տեղերը սահմանափակ են։ Տեղերը նախորոք պատվիրելու համար զանգահարել Ստելոսին։ Սերժ Սարգսյանը մայիսի 12-ին Արմավիրի մարզում տեղացած Կարկուտից տուժած համայնքներին օգնելու նպատակով ստեղծված բնական աղետի տուժածների հիմնադրամին փոխանցել է 80 միլիոն դրամ, մոտ $200,000. Հիմնադրամի նախաձեռնության հեղինակ պատգամավոր Ալեքսան Պետրոսյանը տեղեկացրել է, որ փոխանցումը կատարվել է նախագահի հիմնադրամից։ Թե ինչ հիմնադրամի մասին է խոսքը կամ որտեղից Սերժ Սարգսյանին այդքան գումար, եթե նրա ամսական աշխատավարձը կազմում է ընդամենը մոտ $1,000. Պարզել չի հաջողվել։ Նշենք, որ Կարկուտից տուժածների օգնության համար հավաքվել է 228 միլիոն դրամ, մինչդեռ հասցված վնասը կազմում է 25 միլիարդ դրամ։ Մանկապղծության համար դատապարտված Սերոբ Տեր-Պողոսյանը հունիսի 12-ից տեղափոխվել է Միքայելյանի անվան վիրաբուժական կենտրոն և մինչև այժմ գտնվում է այնտեղ։ Կենտրոնի փոխտնօրեն Օնիկ Մելքոյանի խոսքով Տեր-Պողոսյանի վերքի շրջանում գոյացություն է առաջացել, որը հեռացրել էին։ Այժմ նրա վիճակը նորմալ է։ Երկու շաբթի դուրս կգրեն հիվանդանոցից։ Նշենք, որ 2012 թվականի փետրվարի 13-ին, երբ վիրահատել էին նրա հաստաղիքի չարորակուռուցքը, վիրահատությունը բարեհաջող էր ընթացել, բայց 6 ամիսների ընթացքում նորագոյացություն է առաջացել։ Աղթալայի լեռնահարստացման կոմբինատի սեփականատեր ամերիկահայ գործարար Սերոբ Տեր-Պողոսյանին Լոռիի մարզի ընդհանուր իրավասության դատարանը 2011 թվականի նոյեմբերի 17-ին 15 տարվա ազատազրկման էր դատապարտել մանկապղծության համար։ 70-ամյա ամերիկահային մեղադրում են 1 տասնյակից ավելի անչափահասների բռնությամբ սեռական հարաբերություններին հարկադրելու մեջ։ 15 տարին տվյալ հոդվածով նախատեսված առավելագույն պատիժն է։ Այսօր հուլիսի 11-ին 25-ամյա երիտասարդ տղան փրկել է 35-ամյա կնոջ կյանքը, կանխելով նրա ինքնասպանության փորձը։ Ժամը 1:20 սահմաններում Երևանի բնակիչ Գոր Անտոնյանը Կիևյան կամրջի վրա նկատում է լաց լինող մի կնոջ։ Երիտասարդը մոտենալով կնոջը, ով մարմնով արդեն անցել էր կամրջիային կողմը, մոտ 20 րոպե փորձում է համոզել նրան, որպեսզի այդ ծայրահեղ քայլին չդիմի։ Այդ ընթացքում նրան օգնության է հասել կամրջով երթևեկող մի երիտասարդ, ով իր մեքենայից դուրս է բերել ճանապարհային դեղատուփը և կնոջը հանգստացնող դեղ տվել։ Որոշ ժամանակից ժամանել են շտաբօգնության և ոստիկանության Մաշտոցի բաժնի աշխատակիցները, ովքեր են կնոջը տեղափոխել են հիվանդանոց, քանի որ նա գտնվում էր ստրեսի մեջ։ Փաստի առթիվ հետաքննության բաժանմունքում նյութեր են նախապատրաստվում։ Պարզվել է, որ ինքնասպանության փորձ կատարող կինը Երևան քաղաքի Մոսկովյան փողոցի բնակիչ Մարիամ Զն է։ Երգիչը հիվանդանոցում ինսուլտ է ստացել, դիտենք մանրամասները։ Country ոչի երգիչ Randy Travis-ը ուղեղի կաթվածը ստացել, երբ բուժվում էր Թեքսասի հիվանդանոցում, այդ մասին հայտնել է երգչի ներկայացուցիչը։ Նրա խոսքով ուղեղի կաթվածը տեղի ունեցել 3 գիշերը, երբ բժիշկները բուժում էին 54-ամյա հայտնի երգչին վարակից առաջացած սրտային անբավարարությունից։ Բժիշկներն հայտնել են, որ Travis-ին անհապաղ վիրահատել են նրա ուղեղի ճնշումը նվազեցնելու համար, սակայն
Վիճակը մնում է ծայրահեղ ծանր։ Տրավիսը հիվանդանոց է տեղափոխվել 3 շաբաթ առաջ, Դալասից 100 կիլոմետր հեռավորության վրա գտնվող քաղաքից, որտեղ վարակվել էր վերին շնչուղիների վիրուսային ինֆեկցիայով։ Վարակը թույլացրել էր նրա սրտամկանը, ինչն էլ արդյունքում հանգեցրել էր սրտային անբավարարության։ Դալասի հիվանդանոցի բժիշկները առայժմ չեն կարողանում հուսադրող հայտարարություններ անել, արդյոք երգիչը կապրի և կկարողանա ստեղծագործել թե ոչ։ Ամենահայտնի country երգիչներից մեկը իր կարիերայի ընթացքում արժանացել է 7 Grammy մրցանակների, Country երաժշտության ակադեմիայի 10 և American Music Awards-ի 10 մրցանակների։ Ճապոնիայում չնահանջող շոկ եղանակի պատճառով վերջին 1 օրում ջերմային հարվածի հետևանքով 3 մարդ է մահացել, հոսպիտալացվել է 2500 մարդ, նրանցից 8-ը գտնվում են ծանր անգիտակից վիճակում։ Agency France Press-ի փոխանցմամբ չորեքշաբթի 47 պրեֆեկտուրաներից 35-ում ջերմաստիճանը գերազանցել է 35 աստիճանը։ Յամանասի պրեֆեկտուրայում սնդիկի սյունը հասել է 39 աստիճանի նշագիծը։ Մասնագետները կարծում են, որ ջերմային հարվածների ծանր դեպքերի աճի հիմնական պատճառներից մեկը օրգանիզմի անպատրաստ լինելն է կտրուկ շոկի նկատմամբ։ Օթերևութաբանները նախազգուշացնում են, որ ուժեղ շոկը կշարունակվի մինչև շաբաթվա վերջ։ Անոթաչու սարկը առաջին վայրեջն է կատարել ավիակրի տախտակամացին, դիտենք տեսանյութը։ ԱՄՆ-ի ռազմածովային ուժերի X-47B անոթաչու թռչող ապարատ առաջին անգամ հաջողության վայրեջք է կատարել George H.W. Bush ավիակրի տախտակամացի վրա, որը գտնվում է Ատլանտյան օվկիանոսում Վիրջինիայի նահանգի ծովեզերքից ոչ հեռու։ Անոթաչու թռչող սարկի ծրագիրը ղեկավարող կապիտանը ասել է, որ X-47B-ին փորձարկումների ընթացքում օդ է բարձրացել Pax River ավիաբազայից և վայրեջ կատարել ավիակրի տախտակամացին։ Սարկը վայրեջ կատարելուց հետո նորից զնման է ենթարկվել։ Փորձարկումների ժամանակ ավիակրի տախտակամացին 3 վայրեջք է եղել։ Փորձագետների կարծիքով ավիակիրների վրա անոթաչու թռչող ապարատների տեղակայումը ԱՄՆ-ին թույլ կտա ապագայում կատարել արձակումներ առանց անոթաչու թռչող ապարատների թռիչքների և վայրեջների համար այլ երկրների ռազմակայների օգտագործման թույլտվություն ստանալու անհրաժեշտության։ X-47B անոթաչու ապարատը մշակված է stealth տեխնոլոգիայի օգտագործմամբ և նախատեսված է line spectre-ի գործողությունների համար։ Սարկը կարող է լայնածավալ գործողություններ իրականացնել, սկսած որոնողական և հետախուզական օպերացիաներից վերջացրած հակառակորդին հարվածներ հասցնելով։ Այն հայտնի է նաև Salty Duck 542 անունով, ունի թևերի 20 մետր բարձրություն և կարող է թռիչքներ իրականացնել մինչև 3200 կիլոմետր։ Ինչպես սպասվում է, սերիական նմուշները կսկսեն ստացվել 2018 թվականին։ Ամերիկյան զինվորականները 34 միլիոն դոլար են ծախսել Աֆղանստանում իրենց նոր շտաբ գրասենյակի կառուցման վրա, սակայն չէին նախատեսել, որ այն ոչ ոք չի օգտագործի։ 6000 քառակուսի մետր տարածության վրա երկհարկանի շինության կառուցումը ավարտվեց այս տարի։ Ամերիկյան զորամիավորման շտաբ գրասենյակը զինված է ժամանակակից սարքավորումներով, ընդարձակ գրասենյակներով և օդափոխման համակարգով։ Աֆղանստանում վերակառուցման հարցերով գլխավոր տեսուչ Ջո Սոպկոն այն անվանել է ամենալավ կառուցված շինությունը, որը ինքը տեսել է այդ երկրում ճամփորդելիս։ Իսկ այժմ բոլորը զբաղված են մինչև 2013 թվականի վերջը Աֆղանստանից ԱՄՆ զինծառայողների դուրս բերմամբ և անիմաստ են համարում նոր շտաբ գրասենյակ տեղափոխվելը։ ԱՄՆ վերահսկիչ մարմինները երկրի ֆինանսական համակարգի համար պոտենցիալ սպառնալիք են ճանաչել American International Group և General Electric Capital Corporation ընկերությունները։ Ինչպես հայտնել է ֆինանսների նախարարությունը, համապատասխան որոշումը ընդունել է ֆինանսական կայունության վերահսկման ազգային խորհուրդը։ Այդ մարմնի ղեկավարն է ֆինանսների նախարար Ջեյքոբ Լյոն։ Նրա խոսքով խորհուրդը վճռական քայլ է արել պատասխանելու ԱՄՆ ֆինանսական կայունության սպառնալիքներին, ստեղծելու ավելի անվտանգ և կայուն ֆինանսական համակարգ։ Լյոն վստահ է, որ որոշումը կօգնի պաշտպանելու ԱՄՆ ֆինանսական համակարգը և տնտեսությունը ռիսկերի այն տեսակից, որոնք 2008 թվականին հանգեցրին ֆինանսական ճգնաժամի։ Նա վստահեցրել է, որ խորհուրդը շարունակում է մանրազնին ուսումնասիրել ֆինանսական շուկայում աշխատող մյուս ընկերություններին, չեզոքացնելու ֆինանսական կայունության այլ սպառնալիքները։ Կանադայում վթարը եղել է մեքենավարի մեղքով, դիտենք տեսանյութը։
Montreal Main and Atlantic Railway ընկերությունը, որին պատկանող գնացքը վթարվել էր Կանադայում, ընդունել է իր մեղքը։ Ավելի քան 50 մարդու կյանք խլած վթարը տեղի ունեցել մեքենավարի մեղքով։ Ոստիկանությունը հաստատել է Lac Magnetic կանադական քաղաքում երկաթուղային ողբերգության արդյունքում 50 մարդու մահը։ Ճանաչել հաջողվել է միայն 1 մարդու, հայտնաբերվել էր եւս 19 դի, իսկ մյուսները այդպես էլ անհետ կորած են համարվում։ Փրկարարները դեռ հույս ունեն գտնել 20 մարդու։ Montreal Main and Atlantic Railway տրանսպորտային ընկերության նախագահ Ed Buckhart-ը հայտարարել է, որ միջադեպի հավանական պատճառը կարող է լինել մեքենավարի անփոթությունը, քանի որ վերջինս բավարար քանակությամբ արգելակներ չի տեղադրել։ Կասկածյալը արդեն ձերբակալվել է։ Հիշեցնենք, որ ականատեսների վկայությամբ գնացքը 11 կիլոմետր անցել է մթության մեջ առանց ազդանշանային լույսերը միացնելու, մինչև հասել է 101 կիլոմետր ժամ արագության և դուրս եկել ռելսերից։ 73 ցիստեր նավ տեղափոխող գնացքի վթարը տեղի ունեցել հուլիսի 6-ին Lac Magnetic քաղաքում Մոնրեալից 250 կիլոմետր հեռավորությամբ։ Վթարի վայրում հրդեհ է բռնկվել, որը տարածվել է մոտակա տների վրա և հանգցվել միայն 2 օր անց։ Քաղաքի կենտրոնը գրեթե ամբողջությամբ ոչնչացվել է։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Տնդելի Մյալը գրում է, թե Վիսկանսինի համալսարանի հետազոտողների իրականացրած վերջին հետազոտության արդյունքները ցույց են տվել, որ շաքարավազը ընդունակ է վերականգնել վնասված հոդերը և նպաստել արագ վերականգմանը։ Ամերիկյան գիտնականները ենթադրում են, որ շաքարային լուծույթը կարող է հոդերի բորբոքման նոր բուժում դառնալ։ Շաքարավազի և ջրի խառնուրդը նվազեցնում է ցավը, նպաստելով վերականգնման արագ գործընթացին։ Բանն այն է, որ վնասված հոդին ներարկված քաղցր դեղորայքը թեթև գրգռող հատկություն ունի և փոքր բորբոքում կարող է առաջացնել։ Այդ ներարկումը ոչ մի վնաս չի հասցնում։ Հետազոտողները գտնում են, որ շաքարային լուծույթը կարող է օգնել այն մարդկանց, ովքեր մեջքի ցավեր կամ էլ արմունկի խրոնիկ հիվանդություն ունեն։ Լմոնդի փոխանցմամբ ամեն տարի մոտ 6 միլիոն մարդ է մահանում ծխելու հետևանքով։ Այս մասին ասվում է առողջապահության համաշխարհային կազմակերպության զեկույցում։ Կազմակերպության տվյալներով ամեն տարի մոտ 600 000 մարդ դառնում է պասիվ ծխելու զոհ։ Համաձայն կանխատեսման ամեն տարի ծխելու հետևանքով զոհերի թիվը աճում է և 2030 թվականին կհասնի մինչև 8 միլիոն մարդու։ Կազմակերպության փորձագետները ողջունում են ծխելը սահմանափակելու ուղղությամբ որոշ պետությունների ջանքերը։ The Australian-ը հայտնում է, որ ավստրալական ոստիկանությունը զարմանքով բացահայտել է, որ Քուինսլենդի բարեգործական խանութում գողություն կատարելու գլխավոր կասկածյալը 6 մետրանոց պիթոնն է։ Առաստաղում բացված անցքը, կոտրված ափսեները քնիչներին հիմք են տվել եզրակացնելու, որ շենք տանիքի միջոցով ներթափանցել է մարդ։ Միայն օրեր անց նրանց հաջողվել է հայտնաբերել հսկայական օձին, որը պառկած էր պատի երկայնքով և այդ իսկ պատճառով աննկատ էր մնացել։ Ոստիկաններին ապշեցրել են սողունի չափերը, որը հասնում էր 6 մետրի և կշռել է 17 կիլոգրամ։ Հնդկական Մումբայի քաղաքի լողավազաններից մեկում ամեն օր զարմանալի հյուր է հայտնվում։ Կապիկը ոչ միայն արեստավարժ լողորդ է, այլև լողալիս պահպանում է իր գիծը։ Ակնհայտ է, որ ցերեկային լոգանքը նրան մեծ հաճույք է պատճառում, ինչը չի կարելի ասել լողավազանի մյուս լողորդների մասին, որոնք փորձում են հեռու մնալ վտանգավոր կենդանուց։ Այսօր այսքան էինք նախատեսել, կհանդիպենք վաղը մեր սովորական ժամին։